Դա քամին է աշնանում, փեշերիդ հետ խաղում, և անձրևն է գարնան, որ դեմքիս է մաղում, երբ սիրում ես ինձ։ Դարևն է այրող թափանցում մաշկիս տակ, և զեփյուրն է շոյող իր շնչով մեղմ ու տակ, երբ սիրում ես ինձ։ Դա և այս է և այն, անսկիզբ ու անվերջ, ու հազար ու մի բան, որ լցվում է իմ մեջ և խլում իմ ուժերը, երբ սիրում ես ինձ։ Դա քո ճիշտ է մարող մեր սիրո անկողնում, որ տալիս է ինձ դող, աչքերիս մեջ լցնում քնքշանքի արցունքներ, երբ սիրում ես ինձ։ Դա դժողքն է մեր դեմ դիվային խաղերով, և երկինք ու եդեմ տրված աստծու ձեռքով, երբ սիրում ես ինձ։ Դա լույսի մեջ մթան մեր բերկրանքն է վառվող, և փրփուրն օվկիանի մատներիդ մեջ հալվող, երբ սիրում ես ինձ։ Դա մարմին սե կրքոտ քո ձեռքով խմորված, քո մարմնին այնքան մոտ հևասպառ ու քանված, ու մեր մեղմ գգվանքները, երբ սիրում ես ինձ։ Դա մեր հևքն է քնքուշ գիշերվա մեջ անհուն, տրտունջները անուշ, որ մեռնում են, դառնում մեր վերջին կարոտները, երբ սիրում ես ինձ։ Երբ սիրում ես ինձ, դու իմ սեր,